բնականաբար իշխանափոխություն լինելու է, ինչ որ մի օր լինելու է։ Այդ իրավական ծանր ժառանգությունը եկող իշխանությունները պիտի ունենան համապատասխան քաջություն, կամք եւ նաեւ նախօրոք այդ խոստումը տան հասարակությանը, որ այդ ժառանգությունից իրանք հրաժարվելու են, որովհետեւ մեր հասարակությունը չի կարող անվերջ տարբեր իշխանությունների դեմ պայքարի ու անվերջ ենթարկվի ռեպրեսիաների, նամանավանդ հասարակության քաղաքականապես եւ քաղաքացիական առումով ակտիվ հատվածը։ Եւ նաեւ շատ կարեւոր է, որ ես օրինակ կուզենայի, որ նաեւ քաղաքական ուժերը անդրադառնային այս տարիների ընթացքում այն անձանց իրավունքների վերականգնման հարցին, ում իրավունքները խախտվել են, ու գոնե ամենածանր ուրեմն դեպքերը, երբ անձինք ազատությունից են զրկվել, այդ անձանց իրավունքների վերականգնման հարցը ինչպես են իրանք պատկերացնում։ Կա համաձայնություն գոնե այդ առումով իշխանափոխությունից հետո ոչ թե մարդկանց ուղղորդել, որպեսզի գնան դատարանները ու նոր Երևան եկած հանգամանքով փորձեն իրանց իրավունքները վերականգնել արդարացման դատական ակտ ստանալու, այլ դա լինի օրինակ օրենք ընդունելու տեսքով։